Կիլիկիայի հայոց թագավորության մասին պատմող առաջին եւ միակ խաղարկային ժապավենն արդեն հասանելի է հայ հանդիսատեսին։ Տեղի ունեցավ Կիլիկիա առյուծների երկիր կարճամետրաժ ֆիլմ ակնարկների հայաստանյան պրեմիերան։ Ցուցադրությանը ներկա էին 600-ից ավելի հյուրեր, կառավարության անդամներ, պետական եւ մշակութային գործիչներ, ֆիլմ արտադրողներ ու կինոսերներ։ Ֆիլմի գաղափարը ծնվել է Խաչատրյան ընտանիքում, գոհար սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի մեկենաս Հարուն Խաչատրյանի մոտ, քանի որ միշտ գոհարի համակների ընթացքում գոհարը բարձր ծածանել է Կիլիկիոյ դրոշը եւ պրոպագանդել Կիլիկիոյ թագավորության պատմությունը։ Այս անգամ որոշում կայացվեց, որ դա արվի էկրաններից այն կողմ։ Երեք ֆիլմ ակնարկներից բաղկացած կինոնախագիծը ներկայացնում է Կիլիկիոյ երեք իշխող դինասիաների՝ Ռուբինյանների, Հետումյանների եւ Լուսինյանների կենտրոնական կերպարների պատմությունը։ Մտովի տեղափոխվելով միջնադար հանդիսատեսն ականատեսել լինում գրաֆիկական եւ անիմացիոն ժամանակակից լուծումներով ներկայացված կատաղի մարտերի, փառավոր հաղթանակների եւ իհարկե մեծ սիրո։ Եկանք այն գաղափարին, որ կինոարտադրության մեջ մտնենք պրոֆեսիոնալ եւ ստեղծենք մուդրիլ, որի շուրջ արդեն կկարողանանք համախմբենք հոլիվուդյան գեր հզոր կազմակերպություններ, որտիսի կարողանանք մտնենք distribution-ներ եւ այդպիսով ամբողջ աշխարհին կարողանանք ներկայացնել Կիլիկիոյ պատմությունը։ Եվ դրա համար վերցեցինք, սարքեցինք 300 դարյա պատմության 5-5-3 եվրոպեանոց մուդրիլներ, որ պատմական փաստերի վրա գեղարվեստական մատուցմամբ իրականացված նախագիծ է։ Ուժերը ամբողջացուցինք, 1 տարի աշխատանք արավ, որպեսզի ադամփոչ հակուսները, նույթը, քաղապարը, միտքը հավաքենք եւ 26 օրվա ընթացքի մեջ ոչ հաջորդական օրերու մեջ, ուրեմն աս ֆիլմը, մուդրիլը, շաժաբատկերը ուրեմն արձանագրեցինք եւ 2 տարի հետ ադատրությամբ զբաղվեցանք, որպեսզի հասցնենք այն գادرալակորձումին, որ այսօր ժողովրդին հասանելի արդեն դարձուցած են։ Ակնարկները նկարահանվել են Հայաստանում եւ համաշխարհային ժամանակակից ֆիլմ արտադրության բոլոր չափանիշներին համապատասխան։ Ռեժիսորը Աշոտ Արաքելյանն է։ Նրա խոսքով կինոնախագծի նպատակն է պատմական հերոսների միջոցով ազգային ոգի արտնացնելն ու համաշխարհային հանրությանը հայկական կինոարտադրական ներուժը ներկայացնելը։ Մեսիջը բազմաշերտ է։ Նախ որպես հայ առաջինը, որ կուզենանք մեր հպարտ թագավորության պատմությունը տարածել ամբողջ աշխարհով մեկ, որպես պրոֆեսիոնալ կարծում եմ, որ պետք է նաև ամբողջ աշխարհին ցույց տա, թե ինչ ներուժ կա Հայաստանում, եւ դա ապացուցեց Domino Production-ը, որ հնարավոր է Հայաստանում իրականացնել հոլիվուդյան մակարդակի ֆիլմ արտադրություն, անշուշտ հոլիվուդյան գնագոյացման համար բավականին էժան։ Մի քանի նպատակ կա, որ հոս ուրեմն ամփոփված է կարնամ ասել։ Մեկը ժողովուրդը դեսնե մեր պատմությամբ, երկրորդը դեսնելով պատմությունը հբարձանա, որովհետև եթե նկատես glorious kingdom of Cilicia դեղեր գա նշած են, որովհետև իսկապես մեր հբարձությունը գահոն բադակը այն էր, որ ցույց տանք, որ մենք ինչ կրնանք ներ Հայաստանի մեջ, այսինքն գուզենք, որ ամեն մարդ եւ Հայաստանի մեջ, եւ հայերը սպիրկի մեջ, եւ ոչ հայերը դեսնեմ, որ ինչ հնարավորություններ կան Հայաստանի մեջ, դյուրին կոր չէ, բայց գուզեմ ասել, որ ոչ մի կորց մեզ կվախեցնի։ Նախագիծը կյանքի է կոչվել Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի հիմնադիր Խաչատուրյան ընտանիքի, մասնավորապես Լիբանանահայ Հարութ Խաչատուրյանի նախաձեռնությամբ։ Ֆիլմ ակնարկների պրեմիերային ներկա էին Հարութ Խաչատուրյանի մայր Գոհար Խաչատուրյանը եւ եղբայր Շահե Խաչատուրյանը։ Վերջինս վստահ է, որ Բեյրութի պրեմիերայից հետո հայաստանյան պրեմիերան եւս մեծ հաջողություն է ունենալու։ Հուսամ գժարունակեն դղակը երկու կնալ սեվա գնալ աշոտնալ շատ դրված ցիրկեր են, զորավոր ցիրկեր են, եւ իրենց ցիրկը պետք է օգտագործեն նման գործերու մեջ։ Եվ ուրախ եմ այսօր Երևանի մեջ նորեն ժողովուրդը նման արդարադիժուններով շատ զապարեց ֆիլմին։ Հուսամ հաջողություն բոլորին։ Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի կատարմամբ ձայնագրվել է երաժշտությունը, որը հատուկ գրվել է Կիլիկիա առյուծների երկիր ֆիլմ ակնարկների համար։ Կոմպոզիտոր Անդրանիկ Բերբերյանը ոգեշնչվել է հայ ոգևոր երաժշտության հարուստ ժառանգությունից։ Ես շատ շնորհակալ եմ, նախ պետք է ասեմ, Կոհար նվագախմբին, որովհետև մենք ձայնագրություններ արեցինք Կոհար նվագախմբի հետ, իդեմս պարոն Կուզիկյանի, Գրիգոր Կուզիկյանի, ով որ տնորենն է Կոհարի, եւ
Նատալի Գալստյանի ում հետ ով ղեկավարեց ամբողջ սիմֆոնիկ պատկերը, այսպես ասած։ Օգտվելով պատմական արխիվից հագուստների նկարիչ Ռուզաննա Վարդանյանը ստեղծել է կերպաների յուրահատուկ հագուստները, որը ամբողջանալով դերասանների փայլուն խաղի և ռեժիսորական նորարարական լուծումների հետ փոխանցել է ժամանակի շունչը, ինչը փաստում էին ֆիլմ ակնարկների առաջին դիտողները։ Ինձ հուզեց, շատ հետաքրքրեց, վերհիշեցի այն ամեն ինչ, սովորել եմ համասարան ընդունվելիս և կարծում եմ հաջողված էր։ Հրաշալի էր, շատ ուրախ եմ, որ վերջապես մեր պատմական որև ժամանակաշրջաններից, փառահեղ ժամանակաշրջաններից մեկի մասին այսպիսի բարձր որակով ֆիլմ է նկարանվել։ Շատ տպավորված եմ, շատ, ահռելի գործ էր արվել, ահռելի, և ես կարծում եմ, որ այս ակնարկը իսկապես արժանի է, որ մտնի, ինչպես իրենք են ասում, կինոյի մեծ օվկիանոս։ Անկեղծ ասած, ես միշտ մանկությունից ֆիլմեր եմ տեսել, միջազգային, հա, այդ Գլադիատոր, Ալեքսանդր եւ այլն եւ այլն, ու միշտ մտածել եմ, որ ինչի մենք չունենք հայկականը, այդքան հարուստ պատմություն, որ մենք ունենք։ Փառք Աստծո եկավ ժամանակը եւ մենք ունենք հնարավորություն ներկայացնելու հայկական թագավորության մասին պատմությունը ֆիլմի տեսքով ամբողջ աշխարհին եւ լսելի լինել։ Տպավորություններս շատ լավ են, բրավո, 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 շնորհակալ եմ։ Domino Production ընկերության իրականացրած Կիլիկի առյուծների երկիր նախագիծը մի նոր նավ է, որը սկսել է իր նավարկությունը կինոյի մեծ օվկիանոսում։ Այն ինքնատիպ ստարտափ նախագիծ է, որի տեսլականն է Կիլիկիայի հայոց պատմության փառավոր էջերից մեկը դարձնել լիամետրաժ գեղարվեստական ֆիլմ։ Դա հնարավորություն կընձեռի Հայաստանը տեսանելի և գրավիչ դարձնել բարձր տեխնոլոգիական աշխարհի և ֆիլմարտադրության ոլորտում հայտնի միջազգային կազմակերպությունների համար։